Երևան պետական համալսարանում, Երևան պետական համալսարանի համար սուպեր կոմպյուտեր ենք ձեռք բերել եւ հեցի պետականացնելու այս պրոցեսում, երբ որ տվյալները մեր ձեռքի տակ են եղել, մենք այդ տվյալները տվել ենք սուպեր կոմպյուտերին։ Եվ այդ սուպեր կոմպյուտերը հաշվել է, որ անցած տարվա 2025 թվականի հունվար-փետրվարի, այս տարվա հունվար-փետրվարի համար Հայաստանի Հանրապետության բնակիչները էլեկտրական հոսանքի համար վճարել են տասնյակ միլիարդ, այսինքն իմ տասը քանի միլիարդ, մոտավորապես 20 միլիարդավոր դրամներ ավելի պակաս գումար, այսինքն անցած տարի վճարել են, այս տարի վճարել են միլիարդներով ավելի պակաս գումար հոսանքի համար, քան անցած տարի։ Պատկերացրի՞ք։ Այսինքն դուք բոլորը հոսանքի համար անցած տարվա հունվար-փետրվար ամիսներին եւ նաեւ հիմա մարտ ամսին, ապրիլ ամսին բոլորով միասին հանրապետությունում միլիարդներով ավելի պակաս եք այս տարի վճարել, քան անցած տարի։ Ի՞նչն է դրա պատճառը։ Դրա պատճառն այն է, որ երբ որ հենց եղել է կարուգացի օլիգարխի տիրապետության տակ, բոլորի վրա հոսանքի ավել փող է գրվել եւ այդ փողը դրել են իրանց գրպանը։ Եվ սրա համար ես ունեմ պինդ որոշում, որ Հայաստանի Հանրապետությունը կարուգացի օլիգարխի դա պետք է չլիների, եւ նա դրա համար երկար տարիներ պետք է անցկացնի բանտում, որպես ժողովրդից գողացած։